Եվրոպայում ռազմական լուրջ արճակատումը կանխելու դիվանագիտական գործընթացը շարունակվում է։ Կիև և Մոսկվա են մեկնում եվրոպական առաջատար երկրների լիդերները։ Փետրվարի 7-ին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն այցելել է Մոսկվա, որտեղ ավելի քան 5 ժամ բանակցել է ռուսաստանցի պաշտոնակից Վլադիմիր Պուտինի հետ։ Ապա հաջորդ օրը փետրվարի 8-ին մեկնել է Կիև և ռուս-ուկրաինական գերլարված խնդիրը քննարկել է նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լդրիանը Ֆրանս Ինտեր ռադիոկանալին այսօր տված հարցազրույցում խոսել է Մակրոնի այցերի մասին։ Je considère que la situation est très grave. Il ne faut pas se leurrer. La Russie s'est donné les moyens de lancer une nouvelle agression contre l'Ukraine. C'est une réalité. Իրավիճակը իսկապես շատ լուրջ է։ Ուկրաինայի սահմանների մոտ Ռուսաստանի կուտակած ուժերը թույլ են տալիս հարձակում սկսել, և դա իրականություն է, ասել է Լդրիանը։ Եվ միաժամանակ նշել, որ իր տրամադրության տակ եղած տեղեկությունների համաձայն Մոսկվայում Ուկրաինայի վրա հարձակվելու որոշում այս պահին դեռ ընդունված չէ։ Ֆրանսիայի արտգործնախարարի փոխանցմամբ ռուսները Ուկրաինայի սահմաններին են մոտեցրել շուրջ 125,000 հասնող զորախումբ։ Արդյոք Մոսկվան ռազմական նախապատրաստումը չի դադարեցրել։ Լդրիանը միանշանակ բացասական պատասխան է տվել Ֆրանս Ինտերի այդ հարցին։ Բացարձակ ոչ, ասել է նախարարը, ավելացնելով, որ հենց այսօր Բելարուսում մեկնարկում են ռուս-բելարուսական լայնածավալ զորախաղեր։ Բացի այդ, ռուսները այսօրվանից նաև Սև ծովում են զորավարժություններ անցկացնում։ Փարիզում դերական են գնահատում Մակրոնի ուղևորությունը Մոսկվա և Կիև։ Շատ կարևոր է, որ այդ խոսակցությունը տեղի ունեցավ։ Այդ երկարատև բանակցությունները անկեղծ էին և հաստատական քննարկումները լիդերներին ընձեռեցին երկխոսություն նախաձեռնելու և հիմնական հարցերի շուրջ իրենց տեսակետները ներկայացնելու հնարավորություն։ Հիմա այդ բոլոր թեմաները բանակցությունների սեղանին են, ասել է Լդրիանը Պուտինի և Մակրոնի հանդիպման մասին։ Կիևում էլ են գովեստով խոսում Մակրոնի այցի մասին և ընդգծում, որ ֆրանսիական կողմը չի փորձել ուկրաինացիներին համոզել, թե հարկ է հրաժարվել Եվրամիությանը կամ ՆԱՏՕ-ին անդամակցելու երազանքից։ Պտանյա վիդմովը Ուկրաինի վիդ եվրոատլանտիչնիխ պրահնին։ Ուկրաինայի եվրոատլանտյան ձգտումները մերժելու խնդիր չի արձարծվել, ոչ ոք մեզ չի ստիպում ուրանալ մեր երազանքը, ասել է Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան։ Նրա խոսքով չարժե կենտրոնանալ առաջիկա օրերի կրիտիկական նշանակության մասին նախագահ Մակրոնի հայտարարության վրա։ Նա կարող է իր պատկերացումներն ունենալ, բայց կոնկրետ ժամկետների վրա սևեռվելու անհրաժեշտություն չկա։ Зараз не треба категорично прив'язуватися до якихось календарних речей. Ժամանակին ասում էին, թե պատերազմը դեկտեմբերի վերջին կլինի, հետո նշեցին հունվարի կեսը, հունվարի վերջը, փետրվարի սկիզբը։ Փառք Աստծո, մենք տակավին դիվանագիտական փուլում ենք։ Նախագահ Զելենսկու և Մակրոնի բանակցությունները շատ կոնկրետ էին, բայց ոչ ոք մեզ չի ստիպել հրաժարվել մեր երազանքից, ասել է Կուլեբան։ Մինչդեռ ՆԱՏՕ-ն շարունակում է հզորացնել Եվրոպայում արևելյան թևը։ Միացյալ Նահանգների զինծառայողների նոր խմբեր ժամանում են Լեհաստան։ ՆԱՏՕ-ի լիդերների փոխանցմամբ արևելյան Եվրոպայում Ռուսաստանի ակնհայտ ագրեսիվ կեցվածքի պայմաններում Հյուսիսատլանտյան դաշինքը պետք է գործի վճռական և միասնաբար։ Մակրոնի Կիևյան այցի նպատակներից մեկը Մինսկյան համաձայնությունների իրագործումն է։ Մոսկվան պնդում է, թե Կիևը հրաժարվում է կատարել ստանձնած պարտավորությունները։ Կիևն էլ նույն մեղադրանքը Մոսկվային ներկայացնում և ընդգծում, որ այդ հարցում ռուսների ճնշումներին չի ենթարկվի։ Մենք Մինսկի համաձայնությունները ռուսների նախապայմաններով իրագործելու մտադրություն չունենք, բայց դա չի նշանակում, թե մենք ընդհանրապես հրաժարվում ենք համաձայնություններից։ Պարզապես մենք չենք կատարելու դրանց ռուսական մեկնաբանության տարբերակը, որը ենթադրում է մեր և այսպես կոչված Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ուղիղ երկխոսություն, ինչի վրա Մոսկվան է պնդում։ Դա չի լինի, դա մեր սկզբունքային դիրքորոշումն է, ասել է Ուկրաինայի արտգործնախարար Կուլեբան։